Շնորհակալություն։ Իրականում շատ խոսվեց նրա մասին, ինչու ժամանակ չկա առավել մանրամասն քննարկելու, ինչու է հրատապ կարգով։ Պաշտպանության հանձնաժողովի նիստը, որում քննարկվել է այս հարցը, ավարտվել է շատ քիչ ժամանակ առաջ, մի ժամ էլ չի անցել, կարծեմ, այնտեղ ընդդիմությունից ներկա էր մոտավոր հաշվարկով 0 պատգամավոր, ինչը նույնական է ուղիղ հաշվարկով 0 պատգամավորին, որպես այդպիսին։ Մեծ հաշվով այստեղ քննարկման ժամանակի սղությունից բացակայող մեր գործընկերները, իդեպ հատկապես հենց Գեղան Մանուկյանը, ով հանդիսանում է մեր հանձնաժողովի անդամ, չկար այդ քննարկման ժամանակ։ Ինչ վերաբերվում է գործակալական ցանցերի հնարավոր բացահայտմանը, ես մեծ հույս ունեմ, որ մի մեծ գործակալական ցանց այնուամենայնիվ կբացահայտվի, բայց ցավս կայանում է նրանում, որ ենթադրաբար այդ գործակալական ցանցը Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայությունների հետ չի, որ աշխատում է, ու հետևաբար այդ գործակալական ցանցի անունները Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայություններում չի, որ գրված են։ Եվ ես հույս ունեմ, որ մի ուրիշ երկրի տարիներ հետո գաղտնազերծման ժամանակ ամեն դեպքում այդ անունները Երևան կգան։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն իսկ Շաունակիք, պարոն Ալեքսանյան։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն այստեղ նշված հարցին, թե ինչ է պետք ոչնչացնել, ինչն է ոչնչացվում, ինչ միֆական բաներ է ոչնչացվում, ես կառաջարկեմ, որ նախ եւ առաջ մենք գանք ու հանգենք այն պատասխանին, թե վերջի վերջո հեղափոխության այդ արդեն հասունացման ու վերջնականացման փուլում ով այնուամենայնիվ ձեզնից ու կամ ձեր կոալիցիոն գործընկերներից ԱԱԾ-ից գողացավ Մարտի 1-ի հետ կապված որոշ փաստաթղթեր։ Ես կառաջարկեմ այդ քաղաքական թիմից այդ հարցի պատասխանը ամեն դեպքում տալ։ Շնորհակալություն։